նշանակում է, սպասարկում, նշանակում է, որ հանվելու է։ Ինչու դա ուղիղ չի հայտարարվում արդեն, տիկին Գալյան։ Ես պարզ չեմ խոսում։ Մենք հրապարակելու ենք տեքստը, տեքստը հրապարակելիս ակնհայտ կլինի, ինչ դրույթներ են տեքստում շարունակելու մնալ եւ որոնք չեն լինելու այլևս տեքստում։ Իսկ ասենք դեռ կա, այս պահին դեռ կա։ Այս պահին սիրելիներ, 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 նախագիծը օրենսդրական երբ է հասանելի դառնում հանրությանը, երբ որ օրինակ տեղադրվում է ի-դրաֆտ հրապարակային քննարկումների կայքում, չէ՞։ Մինչև ի-դրաֆտում տեղադրվելը, այդ նախագիծը բազմաթիվ քննարկումների շղթաներով է անցնում, եւ ես հասկանում եմ զգայունությունը հարցի, սահմանադրության մասին ենք խոսում, բայց այլ իրավական ակտերի մասով ամենայն հարգանքով դուք չեք իմանում, չէ՞, նախորդիվ մինչև հրապարակվելը ինչ է քննարկվել։ Ես ձեզ ասում եմ, խնդրում եմ, սահմանադրությունը եւս իրավական ակտ է, սպասեք, սպասեք, բոլոր օրենքները նորմատիվային, բոլորին վերաբերող են։ Բայց խնդրում եմ սպասեք, երբ որ հրապարակվի, ես ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Դա ձգվի մինչև, օրինակ, չգիտեմ, շատ կարճ ժամկետում մենք ամեն ինչ անում ենք, տեսեք, մենք ամեն ինչ անում ենք ու շատ ինտենսիվ ենք աշխատում, որպեսզի հրապարակումներ լինի օր առաջ։ Մինչև ընտրություններ կլինեն հրապարակումները, թե կընտրվեք։ Ես կարծում եմ, որ կհրապարակվի սահմանադրության տեքստը մինչև ընտրություններ։